Շիզոֆրենիայի ծագումնաբանությունը և առաջացման պատճառները։ Սա մի թեմա է, որը մինչ այսօր հանդիսանում է հոգեբուժության մեջ ամենամեծ հանելուկներից մեկը։ Այսինքն միանշանակ որևէ պատասխան այս հարցը ռեժիմ չունի, և նայելով ներկա զարգացումների գիտության, դեռ մենք այդքան էլ մոտիկ չենք այդ հարցի պատասխանը ստանալուն։ Ինչ մենք գիտենք այսօր։ Մենք ունենք որոշակի տվյալներ շիզոֆրենիայի տարածվածության մասին, ըստ տարբեր վիճակագրությունների, այն ախտահարում է ընդհանուր բնակչության 0.5-ից մինչև 1%-ը, որը որ բավականին շատ է։ Սակայն այս դեպքերի մեջ են մտնում նաև մի շարք խանգարումներ, որոնք որ նախկինում համարվել են շիզոֆրենիա, այսօրվա ախտորոշման չափանիշներով շիզոֆրենիա չեն համարվում, և այստեղ են մտնում նաև խանգարումներ, որոնք որ հաջորդ դասակարգման համակարգի մեջ, որը որ արդեն մշակման մեջ է և 2017 թվականին հրապարակվելու է, նույնպես շիզոֆրենիա չեն համարվելու, չթեև նրանք այսօր են համարվում շիզոֆրենիա։ Այսինքն այս թիվը 0.5-ից մինչև 1% բավականին պայմանական է, որտեղ մենք ունենք բացի շիզոֆրենիայից բավականին լայն խումբ խանգարումների, որոնք մի կողմից չեն հանդիսանում շիզոֆրենիա, քանի որ չեն բավարարում բոլոր չափանիշներին այս հիվանդության, մյուս կողմից հանդիսանում են շիզոֆրենիա, որտեղ ի վերջո բերում են մոտավորապես նման ընթացքի, թեև փոքր տարբերություններով։ Այստեղ դրա համար մենք չենք ֆիքսում այս տոկոսների վրա, պարզապես նշում ենք, որ հիվանդությունը բավականին տարածված է։ Փորձելով հասկանալ դրա պատճառները, մենք պետք է մի փոքր պատմական ակնարկ կատարենք, որպեսզի հասկանանք, երբ է առհասարակ այս հիվանդությունը նկարագրվել։ Իհարկե, որպես ախտանշաններ, տարբեր, որպես վիճակ, այն նկարագրվել է դեռ շատ հին անցիկ ժամանակներից, սակայն 1900-ականների ամենասկզբին նոր առաջի անգամ մենք ունեցել ենք ձևակերպում այն բոլոր համախտանիշների, որոնք որ կազում են շիզոֆրենիա հիվանդությունը, եւ այն ժամանակ հիվանդությունը անվանել են դեմենցիա պրեկոքս կամ վաղ թուլամտություն, ինչի որովհետեւ այն վիճակները, որոնց մասին որ մենք խոսեցինք, էմոցիոնալ աղքատացումը կամ այն աղքատացումը եւ մտածողական ֆունկցիաների թերզարգացումը շատ արագ են տեղի ունեցել, նույնիսկ ստվերի մեջ են թողել այլ սիմպտոմները, եւ բժիշկները դիտել են առաջի հերթին այդ վաղ զարգացող թուլամտության պատկերները եւ անվանել են վաղ թուլամտություն։ Աստիճանաբար բժշկության զարգացման ընթացքում մարդիկ սովորել են ինչ-որ չափով պայքարել ասիմպտոմների դեմ, եւ այն ժամանակ արդեն ավելի առաջի պլան են եկել այնպիսի խանգարումները, ինչպիսինք են ցնորքները եւ զառանցանքները, որոնք նախկինում էլի լինում էին, բայց երբ որ զարգանում էր այդ վաղ թուլամտությունը, նրանք այդքան ուշադրություն չէին գրավում։ Եվ այս դեպքում արդեն սկսվեց նկարագրվել մի վիճակ, որի ժամանակ տեղի է ունենում բոլոր հոգեկան ֆունկցիաների դեզինտեգրացիա, այսինքն նրանց համատեղ ներդաշնակ գործունեության խախտում, երբ որ մտածողությունը ինչ-որ մի ուրիշ բան է անում, ընկալումը մի ուրիշ բան է անում, հույզերը մի ուրիշ բան են անում, այսինքն ունենում ենք ընդհանուր դիսհարմոնիկա ներդաշնակ վիճակ, և անվանվեց այս վիճակը շիզոֆրենիա։ Հիվանդությունը ինքը իրանով իհարկե առաջանում է կյանքի ընթացքում, այսինքն բոլոր դիտարկումները ցույց են տալիս, որ որևէ հստակ չափանիշ հասկանալ, որ այս մարդը հետագայում կունենա շիզոֆրենիա, մենք չունենք։ Դա վկայում է նրա մասին, որ դա զարգանում է ինչ-որ չափով արտաքին ազդակների ազդեցության տակ։ Սակայն մենք ունենք նախատրամադրվածություն, որը որ շատ մեծ դեր է խաղում, այսինքն սա ժամանակակից բժշկության մեջ շատ լայն օգտագործվող գեն և միջավայր փոխազդեցության արդյունքն է, երբ որ կա ժառանգական հիմք, որը որ արտահայտվում է և բերում է խանգարման որոշակի արտաքին ազդակների ազդեցությամբ։ Ինչ վերաբերվում է ժառանգական հիմքին, ապա կան փորձեր, որոնք վկայում են նրա մասին, որ զույգերի մոտ, մոնոզիգոտ զույգերի մոտ շիզոֆրենիայի տարածվածությունը կազմում է 50-ից 60%։ Այսինքն եթե մենք ունենք երկու օրակներ, ապա նրանցից մեկը հիվանդ է, ապա հավանականությունը, որ մյուսն էլ կհիվանդանա, մոտ 50-ից 60, նույնիսկ 70% է կազմում, որը միանշանակ վկայում է ժառանգական հիմքի մասին։ Սովորական զույգերի մոտ, հետերոզիգոտ, ինչպես նաև քույր եղբայրների մոտ, այդ թիվը կազմում է 6-ից 12-13, որոշ թվերով նույնիսկ մինչև 20%, էլի բավականին տարածված, այսինքն հստակ ժառանգական հիմք ունենք։ Այսօր հայտնաբերված են արդեն հարյուրավոր գեներ, որոնցից յուրաքանչյուրը կարող է դեր խաղալ հիվանդության առաջացման մեջ, սակայն նրանցից որևէ մեկը որոշիչ դեր չի խաղում։ Նրանք ստեղծում են որոշակի բարենպաստ միջավայր կամ նախատրամադրվածություն, որի վրա արդեն հետո կյանքի ընթացքում սկսում են ազդել ստրեսային գործոնները։
Ինչպես է ստեղծվում նախադրամադրվածությունը։ Այստեղ մենք մի փոքր պետք է անդրադառնանք այսպես կոչված նեյրոտրանսմիտերներին կամ նեյրոմեդիատորներին։ Նրանք այն նյութերն են, որոնք որ օգնում են նեռվային բջիջների միջև կապերի ձևավորմանը, այսինքն նրանք կապն են ապահովում երկու նյարդային բջիջների կամ ասենք նյարդային բջիջի եւ մկանի միջև, սիգնալն են փոխանցում մի նյարդային բջիջից մյուսին։ Դա կատարվում է քիմիական նյութերի միջոցով։ Եվ եթե մենք ունենում ենք այս նյութերի պակասորդ կամ ավելցուկ, երկուսն էլ հավասարաչափ վտանգավոր են, ապա արդեն տեղի է ունենում այդ սինապտիկ փոխանցման խախտումներ, որոնք որ կարող են բերել թե ընկալման խանգարումներին, որոնց պատճառը արդեն հստակ հայտնաբերված է, որոնք կարող են բերել էմոցիոնալ խանգարումներին, մտածողության խանգարումներին եւ այլն։ Այսինքն այս նեյրոտրանսմիտերների նյութափոխանակության առանձնահատկությունները միանշանակ կարող են պայմանավորել նախատրամադրվածությունը հիվանդության նկատմամբ։ Հաջորդ գործոնը, որը այստեղ դեր է խաղում, դա գլխուղեղի բջիջների կառուցվածքն է, այսինքն ի սկզբանե շիզոֆրենիայով հիվանդները ծնվում են այնպիսի ուղեղով, ինչ որ եւ բոլորը, սակայն հիվանդության ընթացքում այդ գլխուղեղում հայտնաբերվում են բավականին բազմատեսակ խանգարումներ, ընդհուպ մինչև նյութի ընդհանուր քանակի պակասորդի, այսինքն նույնիսկ ուղեղի ֆիզիկական քաշը ինքը նվազում է։ Միանշանակ այսպիսով մենք տեսնում ենք, որ հիվանդությունը ազդում է ուղեղի վրա, սակայն այստեղ էլ այդքան միանշանակ չի, թե ինչպիսի ազդեցություն է դա, որովհետև կան վարկածներ, որոնք վկայում են, որ գլխուղեղի մեջ կատարվող մորֆոլոգիկ փոփոխությունները առաջացնում են հիվանդություն, եւ կան վարկածներ, որոնք ուղղակի են հակառակի մասին, որ հիվանդությունը եւ հիվանդության հետ կապված կենսակերպի փոփոխություններն են բերում գլխուղեղի մեջ փոփոխությունների, որովե հստակ ապացույց թե մեկի թե մյուսի օգտին մենք այսօր չունենք, այնպես որ սա այն ոլորտն է, որը նոր սկսել է զարգանալ։ Մեկ այլ բան, որը մենք կարող ենք ասել, դա էվոլյուցիոն տեսակետից փոփոխություններն է, որը կատարվում է շիզոֆրենիայով հիվանդների մոտ, կամ մի շատ գեղեցիկ տեսություն, որը այսօր իհարկե հերոյ է ապացուցված լինելուց, այն վկայում է նրա մասին, որ շիզոֆրենիայով հիվանդները կարող են հանդիսանալ նախանշան մարդկության հետագա զարգացման։ Այսինքն, եթե մենք նայում ենք, մենք տեսնում ենք, որ ճարպային նյութափոխանակության որոշակի առանձնահատկություններ կան, որոնք որ բնորոշ են մարդուն, բայց բնորոշ չեն կապիկներին։ Կան որոշակի առանձնահատկություններ, որոնք որ շատ թույլ են արտահայտված կապիկների մոտ եւ ավելի ուժեղ են արտահայտված մարդու մոտ, եւ նրանք ապահովում են գլխուղեղի զանգվածի կտրուկ աճը մարդու մոտ կապիկների հետ համեմատ։ Եվ մենք տեսնում ենք, որ շիզոֆրենիայով հիվանդների մոտ եւ նաեւ բացառիկ գունակություններ ունեցող, բայց հոգեպես առողջ մարդկանց մոտ այդ ճարպային նյութափոխանակության առանձնահատկությունները էլ ավելի են զարգացած, քան թե մնացած մարդկանց մոտ։ Այսինքն միգուցե դա ինչ որ քայլ է հանդիսանում դեպի ապագա, որը որ ասվար արտահայտվում է խանգարման տեսքով, ինչի որովհետև բնությունը փորձում է գտնել այդ որակապես նոր վիճակով ապրելու ճանապարհները, առայժմ այդ ճանապարհները արդյունավետ չեն, այսինքն մենք ստանում ենք հիվանդներ, սակայն դա ինչ որ մի ուղղություն է էվոլյուցիայի, որը որ վաղը միսօրը կարող է ավելի արդյունավետ լինի, քան այն ճանապարհը, որով որ մենք այսօր ենք շարժվում։ Հետաքրքիր տեսություն է, բայց իհարկե առանց շատ դուր ճապացույցների։ Մենք պետք է նկատի ունենանք նաև մի բան, որ քանի որ շիզոֆրենիան հիմնականում արտահայտվում է դեռահաս տարիքում, այսինքն նրա դասական սկզբի ժամանակը դա 16-ից մինչև 25 տարեկանն է, հա, հիմնականում այդ տարիքում արտահայտվում։ Դա կապված է նրա հետ, որ այս տարիքում տեղի է ունենում գլուխեղի աշխատանքի վերջին եւ լուրջ ստրուկտուրային փոփոխություններ, այսինքն երեխաների մոտ մենք գիտենք, որ գլուխեղի աշխատանքը շատ ավելի ինտենսիվ է գնում, շատ ավելի մեծ քանակությամբ կապեր են առաջանում նյարդային բջիջների միջև, սակայն ցածր է այդ կապերի արդյունավետությունը, այսինքն շատ բուրըն աշխատանք է տեղի ունենում, սակայն նա այդքան ռացիոնալ եւ այդքան պրակտիկ արդյունավետ չի, ինչքան որ հասուն մարդու մոտ։ Ժամանակի ընթացքում այս պրոցեսը մարում է եւ տեղի ունենում այսպես կոչված նեյրոնների էլիմինացիա, այսինքն նեյրոնային կապերի քանակը դեռահասային տարիքից սկսած կտրուկ պակասում է, որպեսզի մարդը արդեն կարողանա ավելի արդյունավետ կառուցի իր գործողությունները, այսինքն այն բուրըն հարուստ տպավորությունները, որ ստանում է երեխան, հասուն մարդը արդեն չի ստանում, բայց դրա փոխարեն նա կարողանում է ավելի արդյունավետ օգտվել նախկինում ստացած պաշարից եւ ավելի արդյունավետ կառուցել համակարգել իր ներկայում ստացված ինֆորմացիան։
Եվ հայտնաբերված է, որ շիզոֆրենիա հիվանդների մոտ այդ նեյրոնների էլիմինացիան լիարժեք տեղի չի ունենում։ Այսինքն նրանք ավելի բաց են լինում ցանկացած տեսակի ինֆորմացիայի համար և ծանրաբեռնվելով այդ ինֆորմացիայով նաև ապրում են դժվարություններ այդ ինֆորմացիան համակարգելու և արդյունավետ օգտագործելու հարցում։ Սա ևս վարկած է, որ փաստացի ունի որոշակի դիտարկումներ, այսինքն այս պրոցեսը տեղի է ունենում միանշանակ, սակայն մենք չունենք ապացույց, թե ինչքանով է այն լրջորեն ազդում հիվանդության ընթացքի վրա, արդյոք նա որոշիչ դեր է խաղում հիվանդության զարգացման մեջ, թե ընդամենը նրա ուղեկցող ինչ-որ վիճակներից մեկն է։ Ընդհանուր առմամբ, եթե մենք փորձենք ամփոփել, մենք կստանանք այն եզրահանգումը, որ շիզոֆրենիա հիվանդությունը ինքը իրանով միանշանակ գոյություն ունի, միանշանակ ախտահարում է ամբողջ աշխարհում միլիոնավոր մարդկանց, սակայն մենք մինչև այսօր չունենք հստակ և միանշանակ բացատրություն, թե ինչ է բանը այդ հիվանդությունը։ Եվ հենց այդ պատճառով այսօր գնալով շատ-շատ ավելի և ավելի շատ հետազոտողներ փորձում են բաժանել շիզոֆրենիան մի քանի նույնիսկ բազմաթիվ տարբեր հիվանդությունների, որոնցից յուրաքանչյուրը կունենա իր առանձին բացատրությունը։ Եվ փաստ եմ անում այն, որ այդ բոլոր ենթադրաբար բազմաթիվ հիվանդությունները ի վերջո բերում են նույնանման վիճակի և նույնանման զարգացման, որոնց մասին մենք խոսացինք արդեն։